Ցավոք սրտի այսօր մեր կյանքի մեջ շատացել են հաշվարկով ամուսնությունները, որ եթե այս մեկի հետ, կին կամ տղամարդ, եթե ամուսնանամ, ինչ պիտի շահեմ, ինչ օգուտ պիտի ունենամ։ Մեկը ձգտում է հարուստ կյանք ունենալ, թեև երջանիկ չլինի։ Ամեն ինչ ունենա, ոչինչ, որ իր ամուսինը դաժան կլինի, իրեն կդավաճանի, հարբեցող կլինի, կարևոր ամեն ինչով ապահովված կլինի։ Մեկն էլ մտածում է, որ շատ գեղեցիկ կին կամ ամուսին ունենամ, սա է ինձ համար կարևոր, բայց հոգևոր ներքին կապ չունենալ միասին։ Ինչպես որ շատ հաճախ հատկապես տեսնում ես արվեստագետների պարագայում, իրար հետ համատեղ ապրում են, բայց իրար հետ կապ չունեն։ Երբ որ իրենց ստեղծագործական միտքն էլ վերջանում է, իրար հետ ապրելն էլ անհնար է դառնում։ Ինչու՞, որովհետև երկուսի միությունը սերը չէ։ Եվ սեր բառը, գիտեք, ինքը երեք տառից է։ Մեջտեղը է տառն է։ Այդ էն Աստված է, որ տղամարդուն ու կնոջը միացնում է, երկուսը մեկ է դարձնում։ Դրա համար Հիսուս ասում է, այլևս երկու չեն, այլ մեկ են։ Եվ այն ինչ որ Աստված միացրեց, մարդը թող երբևէ չփորձի բաժանել։